Տեղերը իհարկե վարչական իմաստով նրանց ենթակա իշխանության կենտրոնը չէր, հոգևոր կենտրոնը առաջին հերթին Հովհաննավանք եւ Սաղմոսավանքն էին, որտեղ նաեւ կապված էր նրանց տոհմական սպասարկման հանգամանքի հետ, բայց նաեւ պետք է նշել, որ այս տոհմի հոգածությամբ կառուցված եկեղեցիների եւ վանական կենտրոնի մեջ Տեղերի վանքն ունի առանձնահատուկ դեր, եւ սա նախ եւ առաջ պայմանավորված է նրանով, որ այն ունի ճարտարապետական յուրահատկություն։ Մեր միջնադարյան ճարտարապետության մեջ սա եզակի եւ ըստ էության առաջին օրինակն է, երբ գավթի վրա ունենք կառուցված մատուռներ, որոնք երկհարկ տպավորություն են ստեղծում, այսինքն տանիքի վրա են կառուցված երկու մատուռներ, եւ երբ մենք դիտում ենք եկեղեցուն արևմտյան կողմից, նրա հյուսիս-արևմտյան եւ հյուսիս-արևելյան հատվածներում գավթի տանիքի վրա կառուցված երկու ավանդատները գլխավոր գմբեթի հետ, եկեղեցու հիմնական գմբեթի հետ տալիս են եռագմբեթ տպավորություն։ Այսինքն ստացվում է եկեղեցին իրականում ունի մեկ գմբեթ, եւ այդ կենտրոնագմբեթ կառույցով եկեղեցու հետ նրան կից ավելացված գավթի երկու ավանդատները տալիս են բացառիկ տեսք արևմտյան կողմից դիտելիս։ Դա եռագմբեթ այդ տեսարանն է, որով իսկապես բացառիկ է եւ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։